Բարև ձեզ, ես այսօր կկավթամ բերապոչի մասին, բերապոչ գիրք, բերապոչ, ծնվել է փետրվարի 9-ին 1997 թվականի Ֆիլիպիներում, Ֆիլիպո ամերիկացի ինտերնետային աստղ և երգչուհի, 2020 թվականի սեպտեմբերի 15-ի տվյալներով նա TikTok-ի ամենաշատ հավանումներ ունեցող Հորովակի հեղինակը 2021 թվականի մայիսին թողարկել է իր դեբյուտային Beauty Beats Singer-ը։ Բերապոչ ծանոթացեք, ծնվել է փետրվարի 9-ին, 25 տարեկան է, Ֆիլիպիների քաղաքացիությունը ԱՄՆ։ Մասնակիտությունը TikTok-եր երգչուհի ինտերնետային հայտնություն, աշխատանքային վայրը ԱՄՆ-ի ռազմածովային ուժեր, կայքը Բերապոչ։ 2021 թվականի մայիսի տվյալներով նա TikTok հաղթակում երրորդ ամենաշատ հետևորդ ունեցող անձնը Չարլի Դամենոյից և Էդիսոն Ռեից հետո նա նաև պայմանագիր է կնքել What Rappers Rap-ի հետ։ Անցանք վաղ կյանքը։ Վաղ կյանք ծնվել է 1997 թվականի փետրվարի 9-ին Ֆիլիպիներում, երբ նա 13 տարեկան էր, նրա ընտանիքը տեղափոխվում է ԱՄՆ տեղաշնակ, պոչը ծառայել է ԱՄՆ-ի ռազմածովարի ուժերում և մի քանի տարի ապրել է Ճապոնիայում, Կարերա։ 2020 թվականի ապրիլին նա սկսել է TikTok հաղթակում ակտիվորեն հորովակներ տեղադրել և ժամանակի ընթացքում հայտնություն ձեռք բերեց։ Նրա հորովակներից մեկում, որում կրկնօրինակում էր բրիտանացի ռեպեր Մել Բիպիսի Մել Լիթլ Բիբի երգը, դարձավ նրա ամենահայտնի և հաղթակում ամենաշատ հավանումներ ունեցող հորովակը։ TikTok-ում հաջողություններ ունենալուց հետո նա YouTube-յան արիք ստեղծեց և գրանցեց Twitter հաղթակում։ 2021 թվականի մայիսի 14-ին նա թողարկել է իր դեբյուտային Beauty and Beast Singer տեսահովակը Beauty ամսագրի կոմից նկարահանվել է որպես համատակ մուկ զավեշտային փոփ երաժշտության նոր դպրոցի մի մաս ստեղծված պրոդյուսը երգահան Դենի Մելզոնի կոմից, որը 2021 թվականի մայիսի 14-ին նա թողարկել է իր դեբյուտային Beauty and Singer Սինգի տեսահովակը Բյութին ամսագրի կոմից նկարահանվել է որպես համացակ մուտք գրաշերի փոփ երաժշտության նոր դպրոցի մի մասն է ստեղծված է պրոդյուսը եկան Դենի Մյուզերի կոմից, որն առավել հայտնի է որպես Սուպ Ուրդան, որ պոչը պատմել է, որ երգը հիմնված է մանուկ հասակում բյունկի ենթարկվելու իր իրական պատմության վրա։ Ինչպես նաև նշել է, որ մանկուց ցանկացել է երգչուհի դառնալ, ես ցանկանում եմ, որ իմ առաջին երգը լավ իմաստ ունենա և շատ օգնի ուղղակի իրանց վրա վստահ լինելուն։ Անցանք անձնական կյանք։ Անձնական կյանք, ակտիվիզմը որպես ԱԱՊԿ-ին ասիական ցակման ամերիկացի և խաղաղ օվկիանոսյան կղզիներին բնակիչների մի մասը նա բացահայտ իր աջակցությունն է ցուցաբերել հակաասիական ռազմիզմի դեմ, ասիական համայնքի նկատմամբ ատելության հանցագործությունների աճի պատճառով 2021 թվականի մարտի 20-ին նա TikTok հաղթակում հորովակ է տեղադրել խոսալով թեմայի շուրջ և տարածելով հաղորդագրություն։ Սկանդաներ, պոչը քննադատվել է ծագող արևի երկրի դրոշի նման դաջվածք ունենալու համար, այս դաջվածքը ճապոնական իմի բիզունների խորհրդանիշն է, որը վիրավորական է հարավ կորելացիների համար։ 2020 թվականի սեպտեմբերին նա ներողություն է խնդրել և ծածկել է դաջվածքը։ Սկավարակագրությունը բրյուտիկի սեկը, որը 2021 թվականին է ապրում։ Այսքանը Բերապոչի մասին, Բերապոչ գիրք։ Բումբ է ստխմեք է Բերապոչի պես բոցեր արեք, ձեզ մի սիրող Բերատոր պոչ, Բերապոչի լեգենդար ֆան, արյավ Բերապոչ։